գծայինի հեռավորությամբ։ Առաջին վաշտը ուղիղ, մյուսները աջ, դարձ։ Հավասարություն դեպի աջ, քայլով։ Մարշ։ Զորահանդեսի հրամանատար գեներալ-մայոր Անդրանիկ Մակարյանի գլխավորությամբ առաջ է ընթանում Հայաստանի Հանրապետության պետական դրոշի, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի մարտական դրոշի և Հայաստանի Հանրապետության զինված ուժերի պահապան խաչի դրոշակակիր խումբը։ Հրապարակում անկախության հռչակումից հետո Հանրապետությունում կայացած բոլոր զորահանդեսների մասնակից Մոնթե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանի թմբկահարներն են գնդապետ Վիտալի Ոսկանյանի հրամանատարությամբ։ Հայաստանի ազգային հերոս Մոնթե Մելքոնյանի վեհ գաղափարներին ու պատգամներին հավատարիմ, վարժարանը տվել է 1300-ից ավելի շրջանավարտներ, որոնց մի ստվար մասը համալրել է զինված ուժերի շարքերը։ Հրապարակ են մտնում Կրթության և գիտության նախարարության Փոքր Մրհեր կրթահամալիրի հայկազունները Արման Միրզոյանի ղեկավարությամբ։ Իր գոյության 15 տարիների ընթացքում կրթահամալիրը եղել է ռազմահայրենասիրական դաստիարակության օրրան։ Ապրիլյան քառօրյա պատերազմի ժամանակ կրթահամալիրի նախկին սան, ավագ լեյտենանտ Բենիամին Եղոյանը հերոսաբար զոհվել է հայրենիքը պաշտպանելիս, հետմահու պարգևատրվել Մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանով։ Հրապարակում են պատանի երկրապահ կամավորականները։ Այսօր հանրապետության գրեթե բոլոր դպրոցներում գործում են պատանի երկրապահ հայրենասիրական ակումբներ։ Երկրապահ կամավորականների միության համակարգում գործող այս կազմակերպության անդամների թիվը 20 հազարից ավելի է։ Արցախյան ազատամարտի ակտիվ մասնակից, պահեստազորի փոխգնդապետ Արա Գրիգորյանի գլխավորությամբ